1904 թվականի հունվարը սկսվում է ադրբեջանական նոր հարձակմամբ։ Հակառակորդը մի քանի ուղություններով փորձում է գրոհել հայկական դիրքերը։ Ծանր մարտեր են ընթանում Մարտակերտի հյուսիսային և Մարտունու արևելյան հատվածներում, ինչպես նաև Օմարի լեռնանցքում։ Այսօր օգտվելով իրոք մեր սուրբ ծննդյան օրերին, Թշնամին սկսել է նորից ոտնաձգություն կատարել մեր պետական սահմանների, մեր եղբայրների, մեր օջախների, մեր տերիտորիաների վրա։ Բայլականի ուղղությամբ ադրբեջանական հարձակումը հունվարի առաջին 3 օրերի ընթացքում ավարտվում է մոտ 60 զոհով և 2 տանկի կորստով։ Թալիշ և Մատաղիշ գյուղերի մերձակայքում հակառակորդը կորցնում է մոտ 90 զինվոր։ Պաշտոնական Ստեփանակերտի տվյալներով դեկտեմբերի 18-ից մինչև հունվարի 3-ը ադրբեջանական կողմը կորցրել էր մոտ 700 զինվոր ու սպա, 6 տանկ, 4 հետևակի մարտական մեքենա, ևս 5 տանկ մնացել էր հայկական զինուժին։ Չնայած մարդկային և նյութական հսկայական կորուստներին, ադրբեջանցիները փորձում են ամեն գնով փոխել իրավիճակը ռազմաճակատում, անընդհատ գրոհներ կազմակերպելով Օմարի լեռնանցքից մինչև Ֆիզուլի։ Ադրբեջանցիները ձախողվում են նաև Կուրոպատկինոյի ուղությամբ, մարտի դաշտում թողնելով 4 տանկ և 20 դիակ։ Զոհերի թիվն այնպիսի չափերի է հասնում, որ հակառակորդը հետ չի վերցնում իր զինծառայողների դիակները, փորձելով խուսափել ներհասարակական դժգոհությունից։ Эта земля все было даже, да, в то время, была армянская, будет армянская. Ты откуда говоришь, Там побольше оставлять денег, гардеров, там квартиру, машину, все свои богатства оставляют, что скоро будем хозяином мы, армяне, поняли? Հորադիզի ուղությամբ հայկական հակաարձակումը պսակվում է հաջողությամբ, ազատագրվում է ոչ միայն քաղաքը, այլև համանուն կայարանը, սակայն ադրբեջանական զինուժը վարձկան մոջահետների հետ հսկայական կորուստների գնով կարողանում է հետ գրավել Հորադիզ կայարանը։ Հակառակորդը որոշակի հաջողություն է գրանցում նաև Օմարի լեռնանցքում։ Մատաղիս Լուլասազ հատվածում ադրբեջանցիները տալիս են 50 զոհ, եւս 350 զինծառայող հայտնվում է շրջապատման մեջ։ Աղդամի Փափրավանդ գյուղի մերձակայքում էլ ադրբեջանական զոհերի թիվը հասնում է 120-ին։ Նույնպիսի պատկեր է ստեղծվում նաև Մարտունի Աղդամ սահմանագծում։ 200 ադրբեջանցի մնում է Մարտի դաշտում։ Մատաղիսի նոր գրոհն ավելի արյունոտ է՝ 800 զոհ, սակայն հսկայական կորուստները չեն կանգնեցնում ադրբեջանական ղեկավարությանը ռազմի դաշտում հաջողության հասնելու երազանքից։ Գևոր Կեմինտերյան, Սուրանկյուն։